սիրելիներս, դուք գտնվում եք Ալիսայի խոհանոցում, այսօր մենք կպատրաստենք թխվածքաբլիթներ, որոնք դուք կարող եք պատրաստել ձեր փոքրիկների համար, ինչու՞ չէ նաև ձեր հյուրերի համար։ Ինչ է մեզ հարկավոր դրա համար, հարկավոր է ձու, շաքարավազ, արևածաղկի ձետ, քացախ, ալյուր, 1 տուփ մարգարին կամ կարագ, ինչպես որ կուզեք, սոդա եւ մի փոքր աղ։ Դե ինչ, սկսենք։ Друзья мои, приветствую вас, вы у меня на канале. Итак, мы сегодня будем делать песочные печенюшки для детей, для взрослых, как вы хотите. Так что давайте начнем. Для этого нам нужно яички. Я взяла 3 яйца. Добавлю 2 чашки сахарный песок. И мы это будем взбивать вот так немножко. Դե ինչ հարեցինք մեր ձուն եւ շաքարավազը, вот мы взбивали наше яичко и сахарный песок, добавляем пол чашки кофейной чашки сливочное подсолнечное масло. Итак, добавляем 1 пачку 250 граммов сливочное масло или маргарина, как вы хотите. Վերցնում ենք սոդան եւ սոդային պետք է ավելացնենք 1 ճաշի գդալ քացախ։ У нас 1 чайная ложка соды и 1 столовая ложка, 1 столовая ложка уксуса. Добавляем, чтобы наша сода угасла. Вот так. Մենք սոդան եւ քացախը չեզոքացրեցինք, այսպես, քացախը չեզոքացնում ենք սոդային, այսպես։ Ավելացնում ենք մի պտղունց, մի փոքր աղ եւ այս ամենը մենք պետք է խառնենք։ Ինչպես տեսակ, արդեն ձեռքերս մաքուր են եւ խմորը էլ չի կպնում ձեռքերից։ Մենք մեր խմորը կբաժանենք 2 մասի։ Мы наше тесто будем отрезать на 2 части, на 1 часть какао. Две столовые ложки или немножко побольше. Так, итак, все, у нас готово наше тесто. Отбираем в холодильник на 10 минут. Դե ինչ, բարեկամներ, մեր խմորը բավականին հանգստացավ, մի փոքր էլ սառեց։
Ահա պատրաստ են մեր թխվածքաբլիթները արդեն, ինչպես տեսաք, մենք տարբեր ձևեր ստացանք, շատ գեղեցիկ ու համեղ են ստացվել մեր բլիթները, տարբեր տեսակի, խնդրեմ, կարող եք պատրաստել նույնպես, վայելել, այսքանով վերջ, սիրելիներս, ցտեսություն, միշտ նոր հանդիպում։